Բարի երեկո, հիմնական հաղորդումը եթերում էպիկենտրոնն է, ստուդիոյում աշխատում է Լիլիթ Աղբալյանը, այս եթերաժամին դիտեք։ Այս գիշեր դրամն արթնացել է թմբիրից ու մի օրվա մեջ փաստի առաջ կանգնեցրել դոլարին։ Հայկական ինքնատիպ շուկայի գներին է ցանոթացել անձամբ վարչապետը։ Հացը ու ձունը անհիմն թանկացրել են, հիմա տեղում շտկեցինք, դոլար դրամը նույնպես։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը զգում է քաղաքական պատասխանատվություն և դեռ օրեր առաջ էր հայտարարել խուճապի վտանգի մասին։ Ազգային ժողովի արտահերտ նիստը կանխեց դոլարի սպեկուլյացիան։ 6 ժամ տևած դրամփակ նիստին մասնակցել է 28 պատգամավոր։ Պետք է շնորհակալություն հայտնեմ մեր կուսակցության ղեկավարին, որ արձագանքեց, հենց ինքը նախաձեռնեց այդ գործընթացները։ Ովքեր են հրկիզել ակտիվիստների մեքենաները, ամեն ինչ նկարահանված է, բայց մեղավորներն անհայտ են։ Դրանով ցանկանում են բախեցնել, սակայն անօգուտ է, համոզված են ակտիվիստները։ Նման գործողությունները ոչ միայն չեն կարող խանգարել ընթացող պրոցեսին, այլև ավելի խթանում են դրան։ 10 հարց, որոնք ցույցերը առաջ են քաշում աշխարհի առաջատար գիտական կենտրոններում։ Ինչքան մոտենում է ոչլագործության 100 ամյակը, այնքան ավելի հաճախ է թուրքական ժխտողականությունը մուտացիաների ենթարկվում։ Շատ հետաքրքիր բրենդային մարքեթինգային ոճը, որ բերելով գեղեցիկ մի բառ փորձում են այն շահարկել։ Կառավարությունը չի հանդուրժի գներյան հիմն բարձրացում, այսօր կառավարության նիստի ընթացքում հայտարարել է վարչապետ Հովիկ Աբրահամյանը, նա հանձնարարել է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահին վերահսկել առաջին սպառման ապրանքների գները։ Մեզ համար անընդունելի է գների չհիմնավորված բարձրացումը, ասել է վարչապետը։ Կառավարությունը մտահոգիչ է համարել փոխարժեքի սպեկուլյացիան։ Վարչապետը հույս է հայտնել, որ ամեն ինչ կկարգավորվի։ Այսօր դոլարի փոխարժեքը սկսել է նվազել։ Այս պահի դրությամբ 1 դոլարի արքի միջին գինը 450 դրամ է, վաճառքին է 500։ Կառավարությունում արդեն տոնական է տրամադրությունը, վկայ է տոնածառը, տոնն այդքանով էլ սահմանափակվում է։ Տարեվերջին խթացած օրակարգ ու բոլորին հուզող, լողացող դրամ։ Վարչապետն է տեղեկացնում, որ մեկ օր առաջ հանդիպել է Աշխույթի միջազգային հիմնադրամի, համաշխարհային բանկի ներկայացուցիչների և մի խումբ գործարարների հետ։ Միջազգային գործընկերներն ամբողջովին աջակցում են արտաքին շոկով պայմանավորված փոխարժեքի սուր տատանումների ֆինանսական շուկայի կառուցման մեր քայլին, նշում է վարչապետը։ 3 օրվա երկրորդ կեսից և այսօր ֆինանսական շուկայում նկատում է կայունացման միտում, որը վստահ եմ շարունակվելու է։ Սակայն մենք անհանգստացած ենք փոխանակման կետերում գնման և վաճառքի մեծ մարժաներով և սպառողական շուկայում տեղի ունեցող որոշ գործընթացներով, մասնավորապես 3 շաքարի, այլուրի և լայն սպառման մի շարք ապրանքների գծով ակնհայտ գների բարձրացումներ կային։ Ես առաջարկում եմ պարոն Շաբոյանին, որ ձեր հանձնաժողովը մանրամաս ուսումնասիրի այս ապրանքատեսակների առևտուրը և ինձ ներկայացնի տեղեկատվություն ամենօրյա կտրվածքով։ Հորդորում եմ ձեզ ամենայն խստությամբ մոտենալ այս չարաշահումներին։ Կառավարությունը անհիմն թանկացումները չի հանդուրժելու։ Այսօր 490 վաղագույց ավելին է, կունենանք ելման դրություն և գների այս տագնապը կանցնի, շուկան էլ առողջ կաշխատի, որտեղ տարեմուտի առևտուրը ամբողջովին արգելակվան ռեժիմի մեջ էր, մարդիկ չգիտեին ինչ գնով ֆակտուրաները լրացնեն, ինչ համարժեքով հաշվեն իրենց ներգրված ապրանքը, ապրանքներ կար մնացել էին պայուսներում, մատակարարումներ որոշակի խաթարվել, հույսով եմ նա մենք կվերականգնենք այս վիճակ։
Վարչապետի ուշադրության կենտրոնում է նաև դեղորայքի շուկան։ Հանձնարարում է առողջապահության նախարար Արմեն Մուրադյանին ուսումնասիրել դեղորայքի շուկան ու զարգացումները և տեղեկացնել գների փոփոխության մասին։ Ոլորտի պատասխանատուներն արդեն գործի են անցել, ճշտում են գները և փորձում են հասկանալ ինչ է կատարվում շուկայում։ Կառավարությունն ուշադիր է երկրի տնտեսության զարգացման նկատմամբ, ասում է ամենքայլ ուղղված է դրան։ Օրինակ, որոշում է միաձուլել արդյունաբերության զարգացման և Հայաստանի ազգային մրցունակության հիմնադրամները։ Կառավարության որոշմամբ զարգացման հայկական գործակալությունը կլուծարվի և նրանց գործառույթները կկենտրոնացվեն նոր ստեղծվող Հայաստանի զարգացման հիմնադրամի իրավասության ներքո։ Այս ծրագիրը բավականին քննարկված է եւ համաշխարհային բանկի մեր գործընկերների հետ ընդհանուր առմամբ, սա արտահանման խթանման, նաեւ այստեղ է արտահանման խթանման լուրջ կառույցը լինելու, այստեղ է ներգրավելու նաեւ ቱրիզմի ազգային գործակալություն։ Կառավարությունը հաստատում է 32 սահմանամերձ գյուղերի բնակիչներին տրվող սոցիալական աջակցության մասին նախագիծը, ըստ որի 2015 թվականի հունվարի 1-ից 50%-ով կփոխհատուցվի բնակիչների գազի, էլեկտրաէներգիայի ողորմման ջրի վարձը։ Արդեն 2-7 օրվանից լինելու եմ բոլոր մարզերում, այնտեղ արդեն ծանոթանում եմ համայնքի ղեկավարների հետ, եմ արդեն զրուցում եւ անպայման այնպես կանենք, որ բոլոր հարցերը, որ կան ծառացած հարցերը, այդ ուղղությամբ նախարարության ուշադրության կենտրոնում լինի։ Նիստի ավարտին վարչապետը հնչեցնում է պաշտպանության նախարարության առաջարկը նոր տարվա նախաշեմին այցելել զորամասեր եւ սամանամերձ գյուղեր։ Գործադիրը հորդորում է նախարարներին եւ գերատեսչության ղեկավարներին կարճ ժամկետում ներկայացնել առաջարկները։ Տարեմուտին փորձենք լինել որևէ զորամասում սամանամերձ գյուղում, կարծում եմ դա ճիշտ կլինի նաեւ բարոյական տեսակետից։ Նիստն է ավարտում Հովիկ Աբրահամյանը։ Արմինե Ավիտիսյան, Արթուր Սյուքեսյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը եւ նախագահի վերահսկողության ծառայության պետ Հովհանես Հովսեփյանը այսօր շրջել են մայրաքաղաքի խանութներում։ Վարչապետը ծանոթացել է ապրանքների գներին, խախտումներ արձանագրել եւ հրահանգել է վերացնել դրանք։ Սասում եմ եղել, Երևան Սիտիում եմ եղել, հիմա պիտի գնամ այդ պրոսպեկտի վրա մեծ խանութներ, մենք հասկանանք ինչ է, էլի պատճառը ինչ է։ Իսկ այդ խանութներում արդեն դուք էլի արձանագրեցիք խախտումներ գնային արդեն։ Անկեղծ ասած, ձվի մեջ այնտեղ էլ կար տարբերություն։ Եվ այնտեղ շտկվեց, եւ ես համոզված եմ, որ բոլոր կառույցները պատկան հիմա բոլոր տեղերում իրենք շրջում են, եւ համոզված եմ, որ այսօր վաղը բոլորը շտկվելու է։ Դա ուղղակի երեկվա այդ շոկից էր, որ միանգամից մինչեւ 600 դրամ եւ այլ եւ այլ, մարդիկ հիմա դոլար են փոխում 480 դրամով, որ երեկ գնել են 580 դրամով, 550 դրամով։ Ինչ կատարվեց դրամի հետ, դրսի գործոնով պայմանավորված արժեզրկվող դրամը կայունացավ 1 գիշերվա մեջ։ Պարգավաճ Հայաստան կուսակցությունը զգում է քաղաքական պատասխանատվություն և օրեր առաջ էր հայտարարել, որ ստեղծված վիճակը կարող է լուրջ խուճապ առաջացնել։ Երեկ Պարգավաճ Հայաստան կուսակցության ոչ իշխանական հուժերի հետ նախաձեռնել է ազգային ժողովի արտահերթ նիստ, մինչև այդ ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանը անցկացրել էր աշխատանքային խորհրդակցություն։ Փոխարժեքի տատանման հարցով արտահերթ նիստ անցկացնելու որոշումը փրկեց վիճակը, ասել է Պարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը։ Վերջին օրերին ֆինանսական շուկան կոլապսի մեջ էր, դոլարի փոխարժեքը անվերահսկելի բարձրանում էր, ժողովուրդն էլ խուճապի մեջ էր։ Պարգավաճ Հայաստան կուսակցությունը զգում է քաղաքական պատասխանատվություն և արձագանքեց ստեղծված վիճակին։ Երբ որ Պարգավաճ Հայաստանը կուսակցության նախագահը, մենք պատգամավորներս, քաղաքական թիմը, ուրեմն արձանագրեցինք, որ հանրապետությունում ստեղծվում է մի այնպիսի իրավիճակ, որը կարող է լուրջ խուճապ առաջացնել ոչ միայն հանրության մոտ, այլև բնականաբար ուրեմն ձեռնարկատիրության ոլորտում, բիզնեսի ներկայացուցիչների մոտ, հանրային հատվածի բոլոր ոլորտներում, բնականաբար այդ անհանգստությունը եւ մեսիջները մենք ստանում ենք նաեւ մեր ուրեմն համակարգացիներից, ուրեմն մեր կուսակցության ղեկավարի ուրեմն մասնակցությամբ տեղի ունեցավ փակ խորհրդակցություն, որտեղ լուրջ մասնագիտական քննարկում նաեւ տեղի ունեցավ եւ դրվեցին ոչ միայն ֆինանսական, տնտեսական, այլեւ քաղաքական գնահատականներ իրավիճակին։ Դա 3-7 օրներ, ուրեմն օրվա վերջում, եւ արդեն մենք հասկացանք, որ կարող է գործընթացները դուրս գալ վերահսկողությունից, իշխանությունների, եւ այլևս անելանելի մենք կորուստներ ունենանք, եւ հղի էր այդ վիճակը բավականին վտանգներով։ Այդ դեմ մենք որոշեցինք, որ պետք է մշակել շատ կոնկրետ, ուրեմն հայտարարության տեքստ, որտեղ մենք լուծումներ ենք նաեւ առաջարկում եւ հրավիրել ոչ իշխանական ուժերի նաև ուրեմն նախաձեռնությամբ, Պարգավաճ Հայաստանի անմիջական նախաձեռնությամբ, ուրեմն նիստ, արտահերթ նիստ, քանի որ Պարգավաճ Հայաստան եւ նրա ղեկավարը բավականին լուրջ նաև քաղաքական պատասխանատվություն են գրում եւ զգում ժողովրդի հանդեպ,
բավականին մեսիջներ, բավականին լուրջ ուղղվածություն վեկտոր դեպի հատկապես կուսակցության ղեկավարը Գագիկ Ծառուկյանը ուղղված էր բիզնեսի ներկայացուցիչների կողմից կլինի դա միջին խոշոր, հա, եւ այդ պատասխանատվությունը զգալով, այդ մեսիջները զգալով մենք նախաձեռնում էինք այդ արտահերթը։ Նախ եւ առաջ ես պետք է շնորհակալություն հայտնեմ մեր կուսակցության ղեկավարին, որ արձագանքեց, հենց ինքը նախաձեռնեց այդ գործընթացները։ Ես պետք է անմիջապես ասեմ նաև մեր քաղաքական թևի ներկայացուցիչների մասին, որոնք մենք համախմբվեցինք, ժամերի ընթացքում կարող էր այդ արտահերթը չկայանալ։ Ես զգացի, որ մեր հետևում ուժ կանգնած, իմ հետևում կանգնած է իսկապես լուրջ սանրակշիռ քաղաքական գործիչներ, որոնք գործընթացը տարան իրենց բնական ավարտին եւ այդ նիստը կայացավ։ 2 օր առաջ Գագիկ Ծառուկյանի մոտ աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել, որին մասնակցել են կուսակցության ֆինանսիստներ, տնտեսագետներ, մշակվել է առաջարկությունների փաթեթ, որի մասին Միքայել Մելքումյանը խոսել է նաև Էպիկենտրոնի եթերում։ Այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցությունում լուրջ քննարկում է տեղի ունեցել, եւ մենք պետք է ասենք, որ իսկապես մենք ուրախ չենք, շատ ցավում ենք այս իրավիճակով, սակայն մենք գտնում ենք նաև որ հապաղելը, թեկուզ 1 օր, 1 ժամ հղի է ավելի լուրջ ծանր հետևանքներով, եւ այդ զրկանքներ կարող առաջերթի մեր ժողովուրդն է, մեր բնակչությունն է, եւ ինչ պետք է անել, սա է հիմնական հարցը։ Այդ ընթացքում մոտ 3-4 օր, երբ ամբողջ ժողովուրդը խուճապի մեջ էր, խանութները փակվում էին, առաջին անհրաժեշտության ապրանքները թանկանում էին, իշխանությունը ձայն չէր հանում եւ բռնել էր չեզոք դիրք։ Խուճապի չմատնվելու որևէ կոչ չհնչեց։ 3 խորհրդարանում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը սկսեց արտահերթ նիստ, որին միացան ոչ միայն ոչ իշխանական խորհրդարանական ուժերը, այլև հանրապետական կուսակցությունը։ Այս անգամ այս ուժի մոտ գտնվեցին առավել պատասխանատու մարդիկ, որոնք մտահոգ էին ստեղծված վիճակով։ Նիստը շարունակվել է 6 ժամ։ Մեր տեղեկություններով բավականին 4 խոսակցություն է եղել падգամավորների, կենտրոնական բանկի եւ ֆինանսների նախարարության ներկայացուցիչների միջև։ Падգամավորները պահանջել են օր առաջ շտկել վիճակն ու գտնել լուծումներ։ 3 ուշ գիշերին է վերջացել արտահերթը եւ այսօր արդեն վաղ առավոտից դրան արժևորվում է։ Փաստացի օրենսդիր մարմինը ստիպեց գործադիր իշխանությանը դուրս գալ երկարատև թմբիրից եւ խոսել ժողովրդի հետ։ Արամ Արարատյան, Էպիկենտրոն։ 3 կայացած ազգային ժողովի դրամփակն ինստը տևել է 6 ժամ։ Առանց ընդմիջման ազգային ժողովի падգամավորները քննարկել են երկրի տնտեսական վիճակը, ինստը կարևոր էր եւ տեղին, սակայն այստեղ հարցի մեկ այլ կողմ կա։ 131 падգամավոր ունեցող խորհրդարանում քանիսին է մտահոգել երկրի տնտեսական վիճակը։ 1 ժամ անց նիստին մասնակցել է ընդամենը 28 падգամավոր։ Հանրապետական խմբակցությունից դրամփակ նիստին 70 падգամավորից մասնակցում էր 10 падգամավոր։ Երկրում տիրող վիճակի համար պատասխանատուն իշխանությունն է։ Պատասխանատու կողմից 10 падգամավոր էր մասնակցել այդքան կարևոր արտահերթին։ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունից նիստին մասնակցել է 10 падգամավոր, Հայ ազգային կոնգրես եւ ժառանգություն խմբակցություններից մասնակցել են 2 ական падգամավոր։ Падգամավորների գնահատականով տնտեսական ծանր վիճակում խուճապի ժամանակ նորմալ երկրներում խոսում գնահատական են տալիս երկրի առաջին դեմքերը, սակայն Հայաստանում երկրի կարևոր դեմքերը խուճապի ժամին լռեցին եւ գործեց միայն ազգային ժողովը, ավելի հստակ ազգային ժողովի 28 падգամավորը։ Ողոքի ակցիա ընդդեմ դրամի արժեզերկման եւ թանկացումների խումբը հայտարարություն է տարածել, որում ասվում է. «Կառավարությունից պահանջում ենք ձեռնարկել հրատապ միջոցներ կայունացնելու առաջին սպառման ապրանքների գները, կայունացնել դոլար դրամ փոխարժեքը, բերելով այն հայ մարդու կյանքի նվազագույն պայմանները երաշխավորող մակարդակի եւ բացառել դոլարի սպեկուլյացիան, վերահաշվարկել բյուջետային աշխատողների աշխատավարձը եւ քաղաքացիների դոլարային վարկերը, քաղաքացիներին տալ երաշխիքներ, որ էլեկտրաէներգիայի եւ գազի գները չեն թանկանա»։ Իմ հյուրն է տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Վարդան Բոստանջյանը, բարի երեկո պարոն Բոստանջյան։ Բարի ձեզ։ Հնարավոր էր 1 գիշերում այսպիսի իրավիճակ փոխել եւ արդյոք սա փոխարժեքի կայունացման երաշխիք կարող ենք համարել։ Ստացվեց, որ կարելի էր, հնարավոր էր, սակայն իմ կարծիքով սա չի արտացոլում ամբողջ իրերի իսկական վիճակը։ Բնականաբար, ուրեմն, եթե հնարավոր էր 1 գիշերվա մեջ կարծեք թե իբր կարգավոր էին, ուրեմն կարող էին դա ավելի շուտ անել, եթե չէին արել, ինչու չէին արել, սա ստեղծում է բազմաթիվ հարցեր եւ բնականաբար չի կարելի սա համարել ընդհանրապես կայունացման, հետագա կայունացման կուրսերի միտում։ Ինչ կարող ենք սպասել առաջիկայում, պարոն Բոստանջյան։ Ամեն ինչ։ Ինչ անեն մեր քաղաքացիները։ Մեր քաղաքացիները գտնվում են իսկապես շատ դժվար իրավիճակում, պայմանավորված են հանգամանքով, որ ըստ էության հասարակության ճնշող մեծամասնությունը ունենալով դրամական հասույթ, որը արժեզրկվում է, գերարժեզրվեց այս պահին,
դա ստեղծում է բնակչության համար մեծ ծանրություն, այդ ծանրությունը երբևիցե չի գնացել եւ դրան գումարվում է ընդհանրապես գնաճ եւ գնաճային ճնշումները հասարակությանը բերում են ընդհանրապես դժվար իրավիճակի մեջ եւ այսօրվա թվացial կայունությունը որը պայմանավորված է խոշոր արմով Ռուսաստանում իրականացված քայլերով Հայաստանը պարտադրված պետք է քայլերը աներ դեռևս չի կարելի համարել ուրեմն երաշխիք որ հետագայում չի կրկնվի նման իրավիճակները եւ դա պայմանավորված չէ միայն դոլարով ռուբլով կամ հայկական արժույթով դա պայմանավորված է մեր տնտեսությամբ Հայաստանի հանրապետության տնտեսությունը գտնվում է զոհված մահացած իրավիճակում այսպիսի տնտեսության պարագայում ցանկացած արժույթի արկայությունը եւ դա փոխանակային կուրսը ըստ էության չի կարող բրգել հասարակությանը ես ոչ թե ուզում եմ վատատեսական մտքեր արտահայտել ես ուզում եմ ասել իրական վիճակը Պարոն Ոստանջյան 3 եւ այսօր էլ որոշ խանութներում շաքարավազի գինը 800 դրամ էր Ինչպես պիտի կառավարությունը կան արդյոք լծակներ զսպելու այս գնաճը եւ ընդհանրապես սպեկուլյացիայի դիմաց տնտեսվարողներին հստակ պատասխանատվության ենթարկելու։ Իհարկե կան լծակներ, բայց իշխանությունը ինչի համար է։ Հենց իշխանությունները դրա համար են, որ ստեղծում են ամենազանազան կառույցներ, ամենազանազան ինստիտուտներ ստեղծում են զսպելու համար բոլոր նեգատիվ այդպես զարգացումները։ Բանավոր հայտարարություններ այսօր արվել են, բայց խանութներում գնաճը շարունակում են նույնը։ Այդպիսի զարգացումներից մեկն է, հենց որ դուք ասացիք, շաքարավազի առաջի անհրաժեշտության այն ապրանքատեսակի գինը, որի համար մեր քաղաքացին պետք է վճարի այդքան, եւ բնական է, որ քաղաքացիների ճնշող մեծամասնությունը պարզապես իզոլացիան լինելու մուծել տալու այդ գումարը։ Եվ բոլոր դեպքերում իշխանությունների մեծագույն խնդիրը պետք է կայանա, ուրեմն բոլոր մենաշնորացված, մոնոպոլիզացված այդպիսի, բայց մենք արդեն լսել ենք, գիտենք, որ ընդհանուր առմամբ փոքր երկիրը մի հոգին կարող է երկրի ամբողջ հոգսերը տարել։ Եթե այդպես է, ուրեմն մենք կարժանանանք այն օրին, ինչ որի արժանանում ենք։ Պարոն Ոստանջյան, հնարավոր է առաջիկա 1-2 ամիսների ընթացքում մենք դրամի գեր արժեզրկում կամ գուցե կորուստ ունենանք։ Փոփոխված չի։ Որտեւ ես նորից եմ ասում, մեր դրամը ըստ էության իր փոխանակային կուրսը պայմանավորում է ոչ թե մեր տնտեսության, որը որպես այդպեսին չկա, քանի որ աշխատատեղեր, արժանավայել եկամուտներ, վարձատրություններ չկա, կա արտագաղթ, բացական երևույթներ կա, բնականաբար մեր դրամը հայկական արժույթը դարել է ածանցալ, ածանցալ ռուսական ռուբլո, որտեվ փաստորեն հայ մարդիկ կարողանում են աշխատել միայն այդ տիրույթում, հիմնականում այդ տիրույթում, կարողանում են այդտեղի տրանսֆերտներ փոխանցել եւ կարող են գործնեությունը շրջանառությունը իրականացնել ռուբլու գոտում։ Եվ ռուբլու հետ պատահած ամեն մի ցնցումը բերում է ցնցում ուրեմն հայկական դրամի տիրույթում, ինչին որ մենք ականատես ենք եղանք հիմա։ Այսինքն այնինչ այսօր ունենք որոշակի կայունությունը, որն այսօր ապահովվել է, դա չակերտավոր է։ Ես մտածում եմ, որ չակերտավոր է, դրանք երբեք չեն կարող լինել կայունության երագույն երաշխիքներ։ Շնորհակալ եմ, պարոն Ոստանջյան, ես հեռուստադիտողին հիշեցնեմ, զրուցակիցս տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Վարդան Ոստանջյանն էր։ Նոյեմբերի 27-ին մայրաքաղաքում հրկիզված ավտոմեքենաների տերերը դժգոհ են քննությունից եւ գործի բացահայտման որևէ ակնկալիք չունեն։ Ըստ նրանց մեքենաները այնպիսի վայրերում են հրկիզել, որտեղ առկա են տեսախցիկներ եւ գործը բացահայտելու համար որևէ բարդություն չի պահանջվում։ Հրկիզված ավտոմեքենաների վարորդները նախախորհրդարանի անդամներ են, որոնք այսօր մտահոգություն են հայտնել հարուցված քրեական գործի վերաբերյալ։ 20 օր առաջ նոյեմբերի 26-ի գիշերը եւ 27-ի լուսաբացին մայրաքաղաքի կենտրոնում ազգային անվտանգության ծառայության դիմաց եւ ոստիկանության կենտրոնական բաժնի հարակից հատվածում հրկիզվեց 7 ավտոմեքենա, որոնցից 6-ի վարորդներին նյութական լուրջ վնաս հասցվեց։ Հրկիզված ավտոմեքենաները նախախորհրդարանի եւ այլ նախաձեռնությունների անդամներինն էին, որոնք պարբերաբար բողոքի ավտոերթեր են կազմակերպում։ Եթե քաղաքում գոյություն ունի այնպիսի մի կազմակերպված հանցագործ խումբ, որը կարող է այդպիսի օպերատիվ տվյալներով նույնիսկ 3 օրվա մասնակցին հայտնաբերել եւ մեքենան այրել, ուրեմն մենք ոստիկանություն եւ անվտանգություն չունենք։ Այն մեքենան, որ ամբողջովին արվել էր, դա մասնակցել էր ընդամենը առաջին անգամ նոյեմբերի 23-ին, նոյեմբերի 26-ի գիշերը այրվեց իր մեքենան։ Ու ընդ որում, եթե մեր բոլորի մեքենաների վրա կար որ ստիկեր, որ մենք այդ շարժման մասնակից ենք, իր մեքենայի վրա ոչ մի այդպիսի տարբերանշան գոյություն չուներ։
Նախախորհրդանի անդամներն ասում են, հրկիզման նպատակը իրենց վախեցնելն էր։ Չկա ավտոմեքենա, չկա ավտոերթ սկզբունքով կազմակերպված հանցագործություն, որը չարդարացրեց կազմակերպիչների սպասելիքները եւ հակառակ էֆեկտը ունեցավ։ Ընդամենը մի քանի օր հետո քաղաքում տեղ ունեցավ ավելի մեծ ավտոերթ իրազեկման եւ եւս մեկ անգամ ապացուցեցինք, որ նման գործողությունները ոչ միայն չեն կարող խանգարել ընթացող պրոցեսին, այլև ավելի խթանում են դրան։ Ըստ նախախորհրդանի անդամների գործը բացահայտելու համար բավարար ապացույցներ կան, սակայն քննություն իրականացնող մարմինը մինչև այսօր գործնական որևէ քայլ չի կատարել։ Ուժողը, եթե ներգրավում, պետք է ծանոթություն տան, որ այս անձը ընդգրկվել է ուժող, որովհետև նա կարող է ներկայացնել որոշակի գործային պահանջներ։ Ավտոմեքենաները պետք է անցնեն փորձաքննություն, գնահատվի գործային վնասը, որպեսզի նրանք ճանաչեն քաղաքացական հայցը հետագա։ Այս պրոցեդուրաները չեն կատարվում։ Միտուժով էլ ես եմ, ես առայսօր չունեմ վնասի գնահատված չափը, չնայած 20 առաջ անցել է մեքենան փոխադրում։ Վարդան Հակոբյանը առանց փոխհատուցում ստանալու արդեն նորոգել է ավտոմեքենան։ Հաստված վնասը կազմել է 300 000 դրամ։ Նախախորհրդանի անդամները տուժողների վնասն ամբողջությամբ փոխհատուցելու համար նախաձեռնել էին նաև դրամահավաք։ Բոլոր 6 մեքենաների նյութական վնասները հաշվարկվել են մեր կողմից եւ դրամահավաքի արդյունքում մենք մոտ օրերս փոխհատուցենք բոլորի կնած վնասները։ Նախախորհրդանի անդամները վստահեցնում են, դուրս մեր գրպանից 100-ամյակն առանց ռեժիմի եւ այլ նախաձեռնություններ խորհրդանշող գրություններով ավտոմեքենաները ավելի լայն թափով են շարունակելու բողոքի ավտոերթերը։ Արթուր Հակոբյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ 1.5 տարի անազատության մեջ գտնվելուց հետո ծանրամարտի օլիմպիական չեմպիոն Վրաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Յուրի Վարդանյանի որդու Դավիթ Վարդանյանի նկատմամբ դատարանը վաղաժամ ազատ արձակելու որոշում է կայացրել։ 2014 թվականի սեպտեմբերի 4-ին Դավիթ Վարդանյանը դատապարտվել էր 4 տարի 6 ամիս ազատ ազրկման, նրան մեղադրանք էր առաջադրվել մեղրի անցակետով առանձնապես խոշոր չափի թմրամիջոց Հայաստան տեղափոխելու համար։ Այժմ պաշտոնական լրահոսի մասին, աշխատանքային այցով Բրյուսելում գտնվող նախագահ Սերժ Սարգսյանն այսօր մասնակցել է Եվրոպական ժողովրդական կուսակցության ընդլայնված գագաթնաժողովին։ Քննարկվել են Եվրոպական խորհրդի դեկտեմբերի 18-ից 19-ի նիստի նախապատրաստական աշխատանքը, ԵԺԿ քաղաքական և ծրագրային հարցերը, քաղաքական վիճակը Եվրամիության անդամ պետություններում և ԵԺԿ անդամ կուսակցությունների դիրքորոշումները։ Հիմնական զեկույցներով հանդես են եկել Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը և Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը։ Գագաթնաժողովից հետո Հայաստանի նախագահը հանդիպում է ունեցել Եվրոպայի ժողովրդական կուսակցության նախագահ Ժոզեֆ Դոլի հետ։ Հանրապետության նախագահը վերահաստատել է ԵԺԿ-ի հետ հետագա գործակցության հարցում Հայաստանի պատրաստակամությունն ու շահագրգռվածությունը։ Նախագահը նշել է, որ Եվրոպական միությունը եղել և շարունակում է մնալ Հայաստանի կարևոր գործընկերներից մեկը։ Հանդիպմանը քննարկել են Եվրամիության հետ գործակցության նոր օրակարգի ձևավորման առնչվող հարցեր։ Ավարտելով աշխատանքային այցը Բելգիայի թագավորություն, նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը այսօր երեկոյան կվերադառնա Երևան։ Համաշխարհային առևտրի կենտրոնում ավարտվել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մամուլի ասուլիսը, այս անգամ այն տևել է 3 ժամ 10 րոպե, որի ընթացքում Պուտինը պատասխանել է 39 լրագրողի հարցի։ Դա Պուտինի արդեն 13-րդ խոշոր ասուլիսն է, ժամանակն էլ սահմանափակ չի եղել։ Պուտինի 2008 թվականի ռեկորդային ասուլիսը տևել էր 5 ժամ, երբ նախագահը պատասխանել էր 106 հարցի։ Ասուլիսին մասնակցել է 1259 հավատարմագրված լրագրող։ Պուտինը առաջնահերթ պատասխանել է երկրի տնտեսության վիճակի մասին հարցերին։ Ռուսաստանի տնտեսության վիճակը կարող է սկսել կարգավորվել արդեն 2015 թվականի առաջին հռամսյակում։ Հարկավոր է վերահսկել բենզինի և սննդամթերքի գների աճը, դրա համար ամենօր անհրաժեշտ է հանդիպել արտադրողների հետ։ Պուտինը ապագայում էլ չի բացառել դոլարի և եվրոյի փոխարժեքների իջեցումը և ռուբլու կայունացումը։ Բոլորին հուզող տնտեսական հարցերին պատասխանելով է սկսվել 3 ժամից ավելի տևած Վլադիմիր Պուտինի ասուլիսը։ Ռուսաստանի արևմտյան գործընկերները որոշել են, որ իրենք կայսրություն են մնացածները, վասալներ, որոնց հարկավոր է ճնշել։ Այսպես է պատասխանել Արևմուտքի և Ռուսաստանի հարաբերության մասին ՆՏՎ հեռուստաընկերության երկարաշունչ հարցին Պուտինը և շարունակել. Сейчас мы видим как бы то, что возводятся какие-то новые стены. Նոր պատեր են ստեղծում, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը դեպի արևելք պատ չէ, իսկ հակահրթիռային պաշտպանության համակարգերը մեր սահմանների մոտ պատ չէ, Բեռլինյան պատի անկումից հետո մեր գործընկերները չեն դադարում պատեր կառուցել, չնայած միասին աշխատելու մեր բոլոր փորձերին։ Կարծում եմ, մեր կոչ դիրքորոշումը բոլոր ճգնաժամային վիճակներում պետք է հասկացնի մեր գործընկերներին, որ կարևորը պատեր կառուցելը դադարեցնելն է։ Это прекратить строить эти стены.
Ռուսաստանի նախագահի խոսքով Մոսկվայի շրջադարձը դեպի արևելք կապված է ոչ թե քաղաքականության, այլ համաշխարհային տնտեսության մեջ տեղի ունեցող գործընթացների հետ։ Չինաստանի եւ արևելքի այլ երկրների հետ բազմաթիվ պայմանագրերը կապված են նրա հետ, որ Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանն ավելի արագ է զարգանում, ընդգծել է նախագահը։ Հունաստանի հետ Թուրքիայի սահմանին եվրոպական գազի հանգույցի ստեղծման հեռանկարները կախված կլինեն Եվրամիության ցանկությունից։ Եվրոպան դեռ չունի ռուսական գազի հուսալի մատակարարումների այլ ընտրանք եւ մոտապագայում չի նախատեսվում։ Թուրքիա գազամուղի կառուցման մասին համաձայնագիրը Ռուսաստանի առջև բացում է Եվրոպայի ցանկացած երկրներ ցանկացած ուղիով մատակարարումների լայն հնարավորություն։ Տնտեսության այսօրվա վիճակը ղրիմի համար վճար չէ, արդյոք հնչել է առաջին հեռուստաալիքի հարցը։ Нет. Это не расплата за Крым, это расплата за это плата, вернее. Ոչ, դա մեր բնական ցանկությունն է, սեփական ինքնիշխանությունը եւ անկախությունը պաշտպանելու։ Եթե արջը չպաշտպանվի, ապա նրանք կշղթային ու կհանեն ատամներն ու եղունգները, առանց որոնց նա ոչ ոքի պետք չէ։ Մենք չենք ուզում, չէ՞, որ մեր քաշին քերթեն ու կախեն պատից։ Սա է մեր ընտրությունը եւ Գրիմի հետ առնչություն չունի։ Вот у нас какой выбор, и Крым здесь ни при чём։ Իսկ Ռուսաստանից կպահանջվի նվազագույնը 2 տարի ճգնաժամից դուրս գալու համար։ Ասուլիսն ամփոփվել է կրկին տնտեսական թեմատիկայով՝ ռուբլու անկումի համար անձնական պատասխանատվության եւ այլ տնտեսական խնդիրներից զատ նաեւ նախագահի հաջորդ ժամկետին թեկնածությունը դնելու մասին։ Это зависит от общих результатов работы в стране. Դա կախված է նախագահի եւ կառավարության ընդհանուր աշխատանքից։ Դեռ վաղ է որոշում ընդունել 2018 թվականի նախագահի ընտրության թեկնածություն առաջադրելու հարցում։ Երկրում տեղի ունեցող բոլոր իրադարձությունների համար պատասխանատու է երկրի ղեկավարը։ Երբեք չեմ խուսափել դրանից եւ չեմ խուսափի։ Все эти вопросы будут решены. Большое вам спасибо за внимание. Լիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում այսօր տեղի ունեցել գերիների, պատանդների եւ անհետ կորածների հարցերի հանձնաժողովի ամփոփիչ նիստը, հանձնաժողովի նախագահ պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի գլխավորությամբ։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը նշել է, որ գերիների վերադարձման առումով 2014 թվականը եղել է լարված աշխատանքային տարի, նախանշվել են նաեւ 2015 թվականի հիմնական ուղղությունները։ Սերյան Օհանյանը ամփոփել է կատարած աշխատանքը եւ հանձնաժողովի անդամներին տվել հանձնարարական։ Սերյան Օհանյանը հանձնաժողովի մի քանի անդամների ակտիվ գործունեության համար պարգևատրել է գերատեսչական մեդալներով, պատվոգրերով եւ նվերներով։ Հայոց ցեղասպանության 100-ամյակին ընթարած թուրքական ժխտողականությունը նոր ծրագրերով է հանդես գալիս։ 10 հարց, որոնք թուրքերը առաջ են քաշում աշխարհի առաջատար գիտական կենտրոններում եւ փորձում ճնշել հայ մասնագետներին։ Մինչդեռ բոլոր հարցերը ունեն հստակ պատասխաններ, միավոր ներգրանցելով ոչ թե թուրքական, այլ հայկական քարոշչության օգտին։ Թուրքագետ Արտակ Շաքարյանը հրատարակել է մի աշխատություն, որը լույս է սփռում ցեղասպանության միջազգային ճանաչման մութ հանգյունների վրա։ Արտասահման գործողմից կամ ուսման մեկնելուց առաջ յուրաքանչյուր թուրք այդ երկրի դիվանագիտական կառույցներում անցնում է նախապատրաստական հատուկ կուրս, յուրացնում այն դասերը, որոնք պետք են գալու թուրքական քարոշչության, այդ թվում հայոց ցեղասպանության հերքման համար։ Արտակ Շաքարյանը շեշտում է, ինչքան մոտենում է ոչրագործության 100-ամյակը, այնքան ավելի հաճախ է թուրքական ժխտողականությունը մուտացիաների ենթարկվում։ Գալով այսօրվա ամենա չարչարկվող դեզրաբանության, ինչպես նշեցի, այդ ընդհանուր ցավ հասկացությանը շատ հետաքրքիր բրենդային մարքեթինգային ոճը, որ բերելով գեղեցիկ մի բար փորձում են այն շահարկել, ոչ միայն հայ ժողովուրդն է ունեցել ցավալի կորուստներ, այլև թուրք բազում զինվորներ են մահացել երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին, հրեաների հոլոկոստի հետ զուգահեռ, զոհվել են նաև բազում ֆաշիստ զինվորներ, բայց ոչ մի Հոլոկոստի հերքող, ոչ մի գերմանացի, ոչ մի ֆաշիստի թոր չի հանդգնի համեմատել հրեական հոլոկոստի զոհերին զոհված ֆաշիստների հետ։ Այս տեսությունն ու հակափաստարկը բազմաթիվ այլ փաստարկումների հետ տեղ են գտել թուրքագետի հեղինակած գրքում, նախատեսված ուսանողների, հասարակական ու քաղաքական գործիչների, դիվանագետների համար։ Ուսումնասիրել են դրսում աշխատող ու հարցումներին մասնակցած հայերի 80%-ը օտարներին գոնե մեկ անգամ պատմել է հայոց ցեղասպանության մասին, 30%-ը հասցրել է արձագանքել թուրք-ադրբեջանական հերյուրանքներին, իսկ 53%-ը հայոց պատմության ու հատկապես ցեղասպանության մանրամասների մասին տեղեկություն հավաքել է Google-ից ու Wikipedia-ից, որոնց հրապարակումները ոչ միշտ են հավաստի։ Թուրքերի հաղթաթղթերից մեկը ցեղասպանության կազմակերպման մասին փաստաթղթերի քիչ լինելն է։ Հայ մասնագետները տալիս են այդ հարցի պատասխանը։ Շատ կոնֆերանսներին թուրքերը պնդում են, պահանջում են, ասում են, դե ցույց տվեք Թալիաթի որևէ մի հրաման, որտեղ
հրամայվում է ցեղասպանել հայ ժողովրդին։ Անգլիական արխիվներից բացահայտվել է մի փաստաթուղթ, մեր ցեղասպանագետ Վահագն Դադրյանն է այն գտել անգլիական արխիվներից, որ 1915 թվականի հունվարին երիտթուրքական ղեկավարությունը ունեցել է հանդիպում, որտեղ որդեգրել է 10 պատվիրաններ հայկական հարցին վերջնական լուծում տալու վերաբերյալ։ Ցեղասպանության համար թուրքերը մեղադրում են նաև հայերին ապստամբություն բարձրացնելու և առաջին աշխարհամարտի տարիներին ռուսներին օգնելու համար։ Արտակ Շաքարյանը ցավով է նշում, որ մերոնք կազմակերպված ապստամբություն այդպես էլ չեն արել, եթե անային կամ ցեղասպանություն չէր լինի կամ այդքան տարածք չէին կորցնի։ Ցեղասպանությունից 100 տարի անց ամենաարդյունավետ քարոշությունը կլիներ աշխարհի հիմնական մայրաքաղաքներում բացել ցեղասպանության մեկական թանգարան, իսկ արտասահման մեկնող հայ մասնագետներին մեր արտգործնախարարությունը գոնե ընդհանուր դրույթներ ներկայացներ Հայաստանի առաջնահերթություններն ու դիվանագիտական լեզուն։ Նաիրի Հոխիկյան, Ժիրայր Հաբեթյան, Էպիկենտրոն։ Ղազախստանի խորհրդարանի ստորին պալատի այսօրվա նիստը վավերացրել է Հայաստանի Հանրապետության Եվրասիական տնտեսական միության պայմանագրին միանալու օրենքի նախագիծը։ Ղազախստանի էկոնոմիկայի նախարար Հերբոլատ Դոսայևը հիմնավորել է, որ Հայաստանի անդամակցումը այդ միությանը հսկայական դեր է խաղում և որ գործակցությունը միության ներսում կբերի երկու երկրների տնտեսական զարգացման։ Այնուհետ նույն պայմանագիրը վավերացնելու է նաև Ղազախստանի վերին պալատը, Սենատը։ Միջազգային այլ նորությունները Ֆրիդա Ղազարյանն է ներկայացնում։ Ռուսաստանի փոխ արտգործնախարար Սերգեյ Ռաբկովը հայտարարել է, որ անկասկած Վաշինգտոնը զգալի դեր ունի ռուսական տնտեսության մեջ ստեղծված դժվարությունների հարցում։ Ըստ Ռաբկովի, Միացյալ Նահանգների վարչակազմի ֆինանսատնտեսական բլոկը գիտակցված է ռուսական տնտեսության մեջ դժվարություններ ստեղծում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը կտրուկ արտահայտություններ է արել Եվրամիության հասցեին, հայտարարելով, որ եվրոպական կառույցը չի կարող ժողովրդավարության դաս տալ Թուրքիային, որն ինքը կարող է այդպիսի դաս տալ։ Այս շաբաթվա ընթացքում Բրյուսելն արդեն երկրորդ անգամ է Էրդողանի համահրանքին արժանանում Անկարայի գործողություններին Եվրամիության խիստ քննադատությանը որպես պատասխան։ Բրյուսելը քննադատել էր թուրքական ոստիկանությանը, երբ անցած կիրակի ավելի քան 20 մարդ էր ձերբակալվել, այդ թվում հայտնի լրագրողներ։ Ձերբակալվածներին կասկածում են Միացյալ Նահանգներում թաքնվող իսլամիստ արմատական Ֆեթուլլա Գյուլենի Հիզմետ հակակառավարական շարժման հետ կապ ունենալու համար։ Թուրքիայի իշխանությունը Գյուլենին մեղադրում է կառավարությունը տապալելու համար, ակցիաներ կազմակերպելու և երկրի ղեկավարներին գաղտնալսելու համար։ Եվրոպական խորհրդարանը ընդունել է բանաձև, որը Պաղեստինը ճանաչում է պետություն։ Բանաձևը կազմել են 5 կուսակցությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Բանաձևի ընդունման օկտինը քվեարկել Եվրախորհրդարանի 498 անդամ, դեմ 88 խորհրդարանական, ձեռնպա 111-ը։ Պաղեստինը ճանաչել է աշխարհի 135 երկիր։ Անցած ամսվա վերջին և այս ամսվա վերջին Պաղեստինի պետականությանն իրենց աջակցությունն էին հայտնել Շվեդիան և Ֆրանսիան։ Իտալիայի նախագահ Ջորջո Նապոլիտանոն հայտարարել է, որ մի քանի շաբաթից կթողնի բարձր պետական պաշտոնը։ 89-ամյա քաղաքական գործիչը մտադիր է պաշտոնը թողնել այն ժամանակ, երբ կավարտվի Եվրոպական Միությունում Իտալիայի նախագահության ժամկետը հունվարի 13-ին։ Նոր նախագահին կընտրի երկրի խորհրդարանը Նապոլիտանոյի հրաժարականից 15 օր հետո։ Հաղթողը պետք է հավաքի խորհրդարանականների 2/3 ձայները։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Սեռավարակները ոչ միայն խաթարում են մարդու բնական օնկյանքը, այլև օրգանիզմի քայքայման պատճառ են դառնում, նշել են մաշկաբաններ Հովանես Հովանիսյանը և Սամվել Հովանիսյանը։ Նրանք ընդգծել են պարբերաբար հետազոտվելու անհրաժեշտությունը, քանի որ շատ հիվանդություններ զարգացման գաղտնի փուլ ունեն։ Արդեն օրինաչափություն է դարձել Որաշնանը ու Ձմռանը, Հայաստանում սեռավարակների թիվը կտրուկ աճում է, նշանակում է, այսպես կոչված խոպանչիները վերադառնում են Ռուսաստանից, ու եթե փողել չբերեն, մեծ մասը սեռավարակ հաստատ փոխանցում է։ Հաշվի առնելով աշխատանքային միգրացիան, որը մեծ մասամբ Ռուսաստանի հետ է, իսկ Ռուսաստանի տվյալները մենք գիտենք, որ տարբեր սեռավարակների տարածվածությունը մի քանի 100 անգամ, երբեմն 1000 անգամ գերազանցում է Հայաստանի տվյալները։ Օրինակ Սիֆիլիսի տարածվածությունը Ռուսաստանում ավելի շատ է, 100 000 բնակչի հաշվարկով, ավելի շատ է, քան թե ամբողջ Հայաստանում հայտնաբերված հիվանդներն են։ Այսինքն մոտապես 2-3 000 անգամ ավելի շատ, քան Հայաստանում։ Սեռավարակները հիմնականում Ռուսաստանն է ապահովում մեզ համար։ Հետազոտությունը ցույց է տալիս, որ նաև ամեն երկրորդ մարմնավաճառը վարակագիր է, քանի որ նրանց մեծ մասը Երևանում է բուժվում։ Մայրաքաղաքում սեռավարակների թիվը արհեստական մեծանում է, սակայն մարզերը հետ չեն մնում գրանցված տվյալներով։ Շիրակը այդ առումով առաջատար է, օրինակ Գեղարքունիքի մարզը, որտեղ մի աշխատանքային միգրացիան շատ զարգացած է և մեծ տեմպերի է հասնում։ Այդ ռեգիոնում մի քիչ ավելի շատ են սեռավարակների արձանագրումը, եթե բնակության հաշվարկով միավորով նայենք։ Ինչքան գոյություն ունի մարդկությունը, այդքան էլ գոյություն ունեն սեռավարակները։ Հին եգիպտական բուրգերի
այդ եգիպտական պատմեպեղումների ժամանակ փարավոններից մեկի գանգի ոսկորի վրա եղել է սիֆիլիտիկ գումայի հետք։ Ի դեպ, որոշ սերավարակներ թաքնված երկար զարգացման փուլ են ունենում և հաճախ պատճառ են դառնում շատ օրգանների քայքայման։ Մեծ մաս սերավարակների չբուժման դեպքում զարգանում են այնպիսի բարդություններ, որոնք բերում են կնոջ կամ տղամարդու օրգանիզմում այնպիսի փոփոխությունների, որի հետևանքով կինը կամ տղամարդը չի կարող վերարտադրել սերունդ։ Դա ամենալուրջ խնդիրն է, ընդ որում ասեմ ձեզ, որ մի մասը անդարձելի փոփոխություններ են։ Այժմ շատերն են ամուսնանալուց առաջ բժշկի դիմում հետազոտվում, շատ էլ խոսվում է սեռական դաստիարակության մասին, սակայն դա որքան էլ կարևոր լինի, վիճակագրությունը ցույց է տալիս, որ շատ վաղ տարիքից երեխաներին սեռապես դաստիարակող երկրներում վիճակն էլ բետար է։ Շվեդիայում, սկանդինավիան այլ երկրներում սեռավարակների շատացում ավելի մեծ տեմպով է գնում, քան թե աֆրիկյան ամենահետամնաց երկրում։ Մաշկաբանները արձանագրում են, որ չնայած բուժման բարելավմանը մեզ մոտ կամ միտում սեռավարակների աճի, դա կանխելու համար անհրաժեշտ է տարին գոնե 1-2 անգամ հետազոտվել անկախ գանգատներից։ Նաիրա Պողոսյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ 2014 թվականին մայրաքաղաքում ավելացել է երեխաների ծնունդների թիվը, նախորդ տարի ծնվել է 20614, այս տարի 21462 երեխա։ Քաղաքապետարանի առողջապահական ոլորտում գրանցած մյուս հաջողությունն այն է, որ բարձրացել է բուժաշխատողների աշխատավարձը։ Այս տարի քաղաքային իշխանությունը պայքարել է բացօթյա առևտրի դեմ։ Քաղաքապետի տեղակալ Դավիթ Օհանյանի խոսքով կարգազանց առևտրականների վերաբերյալ կազմել են 339 արձանագրություն։ Քաղաքի կառուցման և ձևավորման ոլորտի խոշոր ձեռքբերումը հյուսիսային Պողոտայի բարեկարգումն է։ Դրա համար $5 միլիոն փող է ծախսվել։ Մի քանի անգամ ավելացել է տարածքի կանաչ հատվածը, քաղաքի ամանորյա զարդարումը ավարտվել է։ Գլխավոր տնածառի լույսերը վառելու են դեկտեմբերի 22-ին, կանոնակարգվել է ավտոկայանատեղիների հարցը, ասել է քաղաքապետի տեղակալը։ Անցյալ տարի խնդիր կար Parking City Service ընկերության հետ նրան հատկացված տարածքներում ձյունը չէր մաքրվում։ Քաղաքապետի տեղակալի խոսքով, եթե եղանակն անկնկալ չմատուցի, խնդիր չի լինի։ 42-ը դիմա այս տարի մենք կկարողանանք այդ խնդիրը լուծել, բայց այլ բան է մարդկանց հետ քննարկել եւ մեկ այլ բան է բնության կողմից անակնկալները, եւ ասեմ, որ բնության կողմից մատուցված անակնկալի դեպքում մենք մեր լավագույն ցանկության դեպքում էլ չենք հասցնի ժամանակին եւ միանգամից այդ աշխատանքները անել։ Հիմնական թողարկման համար պատրաստել էինք այսքանը, ստուդիայում աշխատում էր Լիլիթ Աղբալյանը, տեսություն։